Ամենօր 1 հատ iPhone 12 Pro Vivaro-ից ամենաբարձր գործակցով հաղթած սպորտացուն Vivaro. Պողոսյանն ու Ցուցուլյանը տեղափոխեցին Gatsu gna. Thank you.
Էսի գլխի տեղն է կա։ Հա, արումն էլ կա։ Հա, գլխի տեղն է, այնա ներսի ծայրում արումն էլ կա։ Իրանել են տեղավոր, հերեկում։ Այսկն դարավ հինգը վիրավոր։ Չորս մեկ։ Իրան ու նրամիքի։ Ես իրանց խաչնա արի հետի վեկալ էլ, իրանց ավտույնը կլի։ Չէ, ձեր ավտույնը չի։ Ենա, են առանք կա, ենա։ Որ կախմ են ավտույ մեջ։ Կար, ստեղ ժամացուց կա, այնա, Սիցիլիկի տակը ոսկ, ոնց որ ոսկուց է, կար, տեսա ժամացուցը, հերախոս ժամացուց, Մի ընդհանուր դարավ հինգը վիրավոր, երեքին տեղա փոխել են Էրեբունի բկը։ Մարզի ոստիկանապետը Ցուցուլյան Կամոնու Պողոսյան Գրիգորը, դասակ Վաշտի հրամանատարը, իրանք են ուղեկցել հիվանդանոց։ Ha
Այն շոթից քիզ հավրես։ Այս բա։ Լավ է, Thank you.